Պատգամավոր Արտակ Զաքարյանը կարևոր է համարում Վիեննայի հանդիպումները։ Պատգամավորն ակնկալում է, որ կքննարկվեն հրադադարի ռեժիմի պահպանման և Ադրբեջանի ագրեսիաները բացառելու երաշխիքները։ Ինչպես և ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարության մեջ ասված էր, բնականաբար այս հանդիպումը ինքնին բանակցային գործընթացի մաս չի, այս հանդիպումը կարծում եմ կողմնորոշիչ հանդիպում է նաև հետագա անելիքների առումով։ Մեր կողմից առաջադրված պայմանները պարտադիր պետք է գտնեն իրենց լուծումները, այլապես որևէ բանակցություն կարող է դառնալ նաև անպտուղ։ Պատգամավոր Էդմոն Մարուկյանը համարում է, որ Վիեննայի հանդիպումների ժամանակ հնարավոր է քննարկվեն Հայաստանի առաջարկած նախապայմանները, և մինչև հնարավոր բանակցությունների հիմնական փուլի սկիզբը այդ նախապայմանները պետք է բավարարվեն։ Ըստ էության ասվում է, որ սա բանակցություններ չեն, որովհետև իրավիճակն այնպիսին է, որ դեռ բանակցությունների մասին խոսելը վաղ է, այլ ուղղակի կարծում եմ լարվածությունը թույլատրելու ուղղված հանդիպում է, որտեղ որ պետք է երևի բանակցությունների համար հող նախապատրաստվի և լարվածությունը թույլատրվի։ Այսօր տեղի ունենալիք հանդիպումը նաև Վիեննայում հենց այդ համատեքստում են լինելու, ինչպես անել, որ Ադրբեջանը բանակցությունների սեղանի շուրջ վերականգնի վստահելի զրուցակից լինելու իր հնարավոր հեղինակությունը։ Պատգամավոր Շիրակ Թորոսյանը համարում է, որ Ադրբեջանը Արցախի հարցը պատերազմով լուծելու փորձը ձախողել է, և Հայաստանը կարող է կոշտացնել իր մոտեցումները։ Այս հանդիպումից լավագույն ակնկալիքը, որ կարելի է ունենալ, հրադադարի ռեժիմի ամրապնդումն է և համանախագահների միջնորդական առաջարկն է առաջնագծում հսկիչ սարքավորումներ տեղադրելը և հակամարտության ընթացքն առաջնագծումը զգողության տակ պահելը։ Հանդիպումը կարող է թույլատրել լարվածությունը և նոր հիմքեր ստեղծել հետագա բանակցային գործընթացի համար։ Շիրակ Թորոսյանի խոսքով համանախագահող երկրների մեղադրանքները Ադրբեջանի ապակառուցողական դիրքորոշման նկատմամբ պետք է ավելի հստակ ու հասիական լինեն։ Այս դեպքում կարծում եմ Ադրբեջանն աստիճանաբար կզգոնանա և կփորձի ավելի կառուցողական դաշտում մասնակցել բանակցություններին։ Այո, նրանք կարող են շարունակաբար նման վարքագիծ դրսևորել, քանի դեռ համանախագահներն իրերն իրենց անունով չեն կոչում։ Մերձավոր Արևելքի և Կովկասի երկրների հարցերով ռուսաստանցի փորձագետ Ստանիսլավ Տարասովը ևս կարևորում է Վիեննայի հանդիպումները։ Նա հայտնել է, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարները փորձելու են հակամարտող կողմերին ստիպել ընդունել շփման գծում տեխնիկական և այլ տիպի մոնիտորինգի մեխանիզմներ դնելու ծրագիրը։ Տարասովի խոսքով պահն է, որ Ղարաբաղի իշխանությունն ակտիվ ներգրավի բանակցային գործընթացին և իրագործվի մոնիտորինգի ծրագիրը։ Տարասովը համարում է, որ Բաքուն համանախագահների մասնավորապես ԵԱԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքի ինչեցրած մոնիտորինգի ծրագրից հրաժարվելու լուրջ հնարավորություն չունի, քանի որ նրա բլիցկրիգը տապալվել է։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։